Հիմա տեսեք, եթե մենք մինչև վերջ կանգնում ենք ու բոլորը ոնց որ մինչև հիմա կանգնած եղել են ու ասել են միակողմանի ոչ մի բան չի լինելու, միակողմանի հանձնում չի լինելու, միակ միշտ այսպես պինդ կանգնում ենք ու այս բոլոր process-ների խնդիրը, բոլոր process-ների լուծումը լինելու է։ Մինչև վերջ միասին կանգնում ենք, այս բոլորը լուծվում է։ Դա միշտա, թող գվերզնից դեն ամբողջ ժողազի փող ձեր կա։ Էդ այն մի մի մարզական։ Բայց դու եկել ես ոսկեբարը միջին։ Թուքի գեղը տալիս ես ոսկեբարը շրջափակման մեջ թող։ Էդ է միակողմանը։ Բայց ո՞րն ինչնա։ Հենց էդ եմ ասում, դրա համար բոլորըս իրար հետ մինչև վերջ կանգնում ենք, այս process-ը չլինի։ Թուքի թույլ կողն է ստի, հա, վաղ բանա, դրա համար առաջադար։ Դե ջան, դես ո՞տա։ Այսօր եկել են ալիքնի խանը տարբեր մարտեի տարբեր հարգողի ամենտեղից էլ ու ծանոթեր ու տեղակեր ու տեղ չէ ժողորդին իրար դեմ անել է, բայց ինչ էլ ուր մալի ու իշտ եսակետ մենա, ես միակ ամել եմ բաղջին եկան հարգող եկավ, ասեցի ինչ էլ ուր մալի մի նպատակը, մի բոլորիս նպատակը մի պաննա, երբ պաշպանությունն անկախ նայես թե ինչ այ ոնց է ինչ ինչ խոսան ինչ է խոսում, բոլորիս միտքը էդ է, դե դրա համար էսրա համար անկախ շատ ներողություն, անկախ նան չնամիտեն գեմ համ վարկան է տունը տոկլը եր, բայց էլի եր էքի միտեն նույնն բանդա պրոստո դրսից շերմ է, դրա համար հիմա էս ամեն ինչը մենք ենք կազմակերպել, մեզ ճանաչում եք, մեզ վստահում եք թե չեք վստահում, Sabe, que é que você está? Normal. Do que é que você está? Que é que você está? Que é que você está?